Էշկողմից դուրս գալ Չիլնում, հագել են, են հակառակ ուղությամբ էլ մեկը եկավ, ասես փագա այդ կում Չիլնում գնալ, ինչ Բաքից չգիտենք ուր գնանք, ասեցին ստեղ են շուրմյատ ճանապարհկայուս, ես աղոտ հիշում եմ, Սովետի վարձնս մեր բանկար։ Չէ, ուստեղ ու դեղ տանապարկա, ես հինգարդանի իմոր։ Ինչու մանում, սե գնանք տանանք։ Գնանք խճաչվենք այմ արդ, ներքևը դուս արի են կողտու շենք կողտը բարձան։ Ախր կաղամ ինչև էդ կողքի շենքը բանելնի է, այս ծակից կարգա տեղ կարդ ես երեխեքը։ Երեխեք հլը մի րոպե եկեք։ Չէ, ինչ-որ կասկածելի ճանապարհ էր, հլը գնանք այդ որ ասեց փագա, կարողա մինչև էդ տեղ կանցնելը։ Արմ, իսկ էդ հիմա ես ուզում տաս։ Դե չէ, արդեն չեմ տան։ Հա, հենա տեղ կան, դե ինձ կանցնենք, հեն մեքենան դուրս եկավ, ողջույն։ Ողջույն։ Համսի մեկն է։ Հուլիսի։ Այո, Հուլիոս Կեսարի ամսին։ Եսա պագել եմ, բայց ես ստեղից կարծում եմ տեղ կլնի։ Հա, ստեղից կա։ Վայ վույ։ Վայ աստված եմ, ես ինչ վիճակա։ Կալուխ ենք գովում, շինարար հայ ժողովրդ ենք, ես ենք, են ենք։ Ես դրա համար լսենց վիճակա, սա որ շինարարությամբ եմ հիմա էլ զբաղված, մեկ սապոգ էին կարում, հիմա էլ շինարարություն ու եմ զբաղված։ Մի մոմեն ծախ բենզին էին ծախում, հետո սկսեցին ծախ գազ ծախել, հետո բոլորս Վարսավիր էին աշխատում։ Դե ես մանկապարտեզի մոտ ենք էլ դուրս գալ եմ, ինչ դա արդեն քանի վաղ դա սենց ենք դուրս գալ։ Չէ, այսօր լավ պրծենք, դե այդ վաղ գնանք միատ շուկայի կողմը, ակնեցուս նամ սարքի, երիտասարդը, եթե գնացած չլնի, հա, հին գնա։ Ստեղ ու գնացած կլներ, ստեղ մեզ էլ չինարնել էր պետք, երևի հետ գալուց, հա։ Որ քանդում է։ Այ չէ, հետ գալուց էլ զովկեր ուզում, չէ մտնի։ Ես ովքի մամը։ Սախարնը վելա իրար։ Իրար վրա մերոնք է կան, հելա մեր է մոտիկներն են գալու։ Ջովայի փողոց։ Եսօր մեր նելի ծնունդնա։ Այո։ Հավոտից շնորհավորեցինք։ Մեր նելը չկայի։ Ու պայմանավորվեցինք իչոր հատ տեղը հայտնաբերել, գնանք ընդեղ վաղը։ Նել ջան, նորից շնորհավոր ծնունդը, առողջ, բախտավոր, սիրված, բոլոր երազանքները իրականանան։ Անայ ջան, քեզ Թամադայի դպրոցը պետք չի հայտի չամոս։ Ուղարգել, սովորես, ոչ թե դաս ընթաց, դաս։ Սովորեմ ինչ արը, ավելի շատ ասեմ։ Ավելի չող ասես։ Մի խոսքով ինձ մնում է միանալ Անայիտի ցանկություններին։ Դե մեր ընդհանուր ցանկություններն է, այո։ Դե գնանք ուրեմն, եթե տենցա։ Զոգ թե ակնոցները։ Ես մտնեմ զովք, դու գնա ակնոցները տուր, հետ արի, հա։ Ճիշտ է, հավանաման դա զովքի մոտ կանգնել արդեն ինչ-որ լուրջ հեքիաթը դարել, պրոբլեմը դարը։ Չէ, հեքիաթ չի, վերջում մի բան գտնվում է, բայց Գյուրջան փողոց, Սայատնովա, Աբովյան անկյունի վրա ենք, Հայկ Թումանյանի վրա գործում ենք, բայց ինչև էդ կանգնելու պրոբլեմը պետք լուծենք։
երկրորդ կրումն ենք արդեն պտտվում։ Դե։ Տեսնենք, որ երրորդին կարող ենք տեղ գտնենք։ Կրուգի վտարոմ։ Եկրենք Աբովյան։ Անջատ եմ կենտրոնանալ։ Իրեք կրուկ չեսնը արեցինք, որոշեցինք Աբովյանից թեքվենք այս ուղությամբ, մտնենք մեքենան տան լվալու։ Չնայած անձրև սպասում, բայց դե գոնե մապուր կրնում մեջը բան չէ։ Հետո վաղը ծանոնդի են գնում, այն այդ մաքուր մեքենայով գնում, չէ։ Հա, թեքվեցինք, հիմա ստեղ նեղ-նեղ ճանապարհներով, այն ջիպը այն որ գնաց անիդ, դուրս չի գալի, այսա տեղ չի կանգնելու, կսկսի զադնի տալ, լավ ես անջատեմ։ Մի օր կգա այս մազայիկան կբացվի, ստեղ լողավազանը, լողը չէ, ջրավազանը կվ... Պատը բապշի կվերացնեն։ Վերականգնեն, հիշում ես վերևից ջուր էր թափում։ Ջրվեժին նման։ Բայց հիմա ես պատը կորցրել է իր իմաստին, ստում ասա կվերացնեն։ Տանենք մեր հողամասում շարենք, անայիդ, ինչ գեղեցիկ պատը։ Ես ինչ լիֆտ էլ կա, տես։ Ուրա։ Անջունում։ Հա, հենա, վարձանում, հա։ Լավ էլ նկատեցիր։ Հետ նոր են դրեպ, արձային վաղթ ենց բան չկար։ Բապչի ես բուտկան ինչ, հա, արմեն, այս վերին։ Որը։ Այս։ Այդ բանը։ Որ լիշտն ա բարձրանում։ Դու պտի չաս է իրան այդ, ես բուտկան չգիտես, որ։ Ինո մեխանիկն էր ստեղ։ Հա, բայց հիմա ինչա։ Հա, դե հիմա։ Ինդեղ արդեն ոչինչ չկա, չէ՞ պաստորը։ Կայֆ, էլ ինչքան տեղ կա կարդոն թափելու։ Բայց ես ինչ ա, ստեղ բանկ չի, բանկն ա թափել։ Նա վրեն գրած ա, տես ինչ ա գրած կա։ Բաժակները ինչ-որ, չէ, տելևիզորը տես նկարած։ Երևի բանկը, որ կրեդիտը ուշացնում են, տելևիզորը ձեռների ձառնում է։ Դուրս եկանք Թումանյան, ուր որ մեզ պետք կա։ Ամեն անգամ ես զանգում եմ, ամեն անգամ դու նույնը ասում ես։ Ես կաֆեն ինչ-որ սարքում։ Վերացրեցին, էլի, յավնը վերացրեցին։ Չհասցրեցին ոչ մի բան սարքել։ Գնանք դեպի Հայֆոն։ Նա մի անգամիսը կնայինք էլ ինչ կաֆե էին բացել ընդեղ։ Հա, ճիշտ է, ընդեղ չորման նոր սրճարան է ինչ է բացել։ Հա։ Փողոցը գրավել էին էլի։ Ես ինչ է, Նիվա էր, հա, հենա։ Նա ծուշտան, որ չասեք հնարում արմեն արդեն։ Են, ալույսերը վարել է, ամանչեց, բայց երաշտություն անջատեց։ Ես կոմով գնանք, թե ենք կոմ անցնենք։ Դենց ես ուզում։ Որ արև չկա մի անգամից ստեղ անցնենք։ Անցանք։ Երեք էինք չէ ես կոմերը։
Է, բայց միջև ընդեղ եք անք, իսկ հիմա... Միշտ էլ ստեղ ենք. Հիմա երեկվա շարնակությունն է, երկրորդ սերիան է. Դու ես փողոցից չես հրաժարվում, ոչ մի դեպքում. Ես մեղավոր եմ, որ Արտուրը ստեղ աշխատում անետ. Ես էլ Անահիտն ու Արմենը, ես ինչ արեք Քամին Մոզերս են էտ։ Գորդի տեղը նկարվեցինք, հիմնարկում։ Մեր հիմնարկը Երևանի փողոցներն են, հա փաստերն։ Չու տահա գալիս, գու մեզ ա։ Չէ, չեմ ուզգում, պատմի, ինչ է դա։ Հողի ու խոնավության։ Այդ ինչ է, այդ արդեն ինչքան վաղտա Երևանում է թոտնա։ Աստո։ Նորություն ասեցիս։ Ինչ նորություն ասեցիս։ Մեր բակից սկսած այդ հոտն է, էլի։ Արմ ինչ կանգնեցինք ստեղ։ Մտածում եմ, էլի։ Ինչ։ Ինչ ես մտածում։ Որի վերցնենք այդ բալուց։ Չէ, հիմա ուր վերցնենք։ Այ ափսոս իրանք այդ երկար բուլուճկիքը չեն թխում էլ, այդ բատոնները։ Հա, այդ բատոնները բագետ են կոչվում։ Հա, բայց այդ են բագետը չի, որ մենք Փարիզում կերանք, Նոտր Դամի կողքը հիշում ես, մի անգամ առանք, ոնց ու կաշի լիներ։ Այն մեջնել, որ բան էր, երշիկ էր։ Հա։ Տուպոյ բան էին սարկերը։ Հո, դե իրանց այդենց են, իրանք է դրսի բաները, այդենց բագետներով են ոգտով։ Հանություներում երևի չեն արնում, սրանք սաղացում են տուրիստերի վրա։ Հա, տուրիստերի, կարողը։ Ուղղակի ամբողջ աշխարհում մարդկանց մոտ նույն բերանն է, նույն համի զգացումն է, չէ՞։ Այո։ Զարմանալի է, որ այդպես տուպոյ բան էին սարքը։ Այն մի հատ ինչ-որ մուզեում էլ կերանք մի անգամ, հիշում ես, նայել սենց բուխանկայից էր կտրտած, էլի ինչ-որ ես ինչ չէ, դա ինչ, դա չեմ հիշում։ Չեմ հիշում, Լուվրում էր, թե որ սերում էր։ Բաներում, թանգարաններում այդ ֆաստ ֆուդի հացերով էին սարքում, Եռանկյունի, ես միշտ խուսափում էի դրանցից։ Հա, հա, Եռանկյունի էր։ Հա, դե դեր էլ, այդ ֆաստ ֆուդի հացահատում։ Շատ սոված էինք։ Ես ինչ հայեր ստեղել են, այ։ Ես զադնի տալուց ինչ-որ բան են միացնում, տստզում է։ Եսա, նոր սրճարանը։ Մայթի մեջ տեղը շարվել են, որ ինչ։ Ելա, հա, կանանչ գոտի տեղը։ Լրի արդյում ձեր են արնում։ Բլակ անգուսը անայդ։ Ես ինչքան վաղտա բացվել եք։ Մի ամիս։ Ոնց, մի ամիս մենք ստեղ չենք եղել։ Եկես բան։ Նիպարյադըք։ Համեցեք։ Նոր ենք երես, շնորհակալություն։ Գնացինք, հա, ինչ-որ շատ են այն որ, նեղա իսկապես։ Ես սկզբից ասեցի չափազանցնում ես, բայց տեսա ճիշտ ես։ Չէ, ես չեն մյուսնա։ Մյուսնա։ Չէ, բայց ես հաստատ։ Ես մի շարքը լրիվ ավելի նոր է։ Հա, հաստատ սխալ ես, չհավանեցի ես։ Հելենայ, դեռներն էլ բացել են։ Ես, հա, դենում ես, չէ, դեռները բաց։ Ատեղից էլ են մայթե, են այն կինը անցնում։ Նեղ այլի, նեղ ասենց մի հատ ինչ էր, մի հոգու անցնելու տեղ են թողել։ Չէ, ես լավ չի, ես սրանք որ բացածին իմ աստե էլ կսկսենք այդ բաներ անել, հա։ Լավ, մենք հասենք, մենք մասնակետի մոտ։ Չէ, Արտուրը մեր խնդրանքը կատարեց։
սարքեց, ինչ որ ուզում էինք։ Գործերը բրցանք։ Գործերը ավարտեցինք։ Այո։ Հելավ, մտարենք բամբասենք։ Մի քիչ բանգանք։ Մի անտ աղջիկ անցավ, ես մտածում եմ, այս աղջիկը բաբշի ոնց է շնչում, այդ նիհարությունը հանդերց։ Հենց առաջի կադրը։ Չգիտեմ ինչ կադրեր, դու ինչ էի։ Արտուրի մեջից, որ մոտից, որ դուս եկանք։ Հա, սարսափում ես, ոնց նիհար չէի դա։ Այս ինչ Ջևանն է։ Այն հիվանդության անունը ոնց է, որ քիչ, որ չեն ուտում։ Այդ է։ Անայ, դու գիտես, ես հիվանդությունից բան չեմ ասում։ Չէ, չէ, նի բուլիմի է, մյան ուրիշ ոսկար։ Ստեղ համ խանութ է, համ… Ձիանայի մոտ էր, պրինցեսը։ Համ խանութ է, համ բան է, դե գիրե, լարի։ Այո։ 51 թվից։ Բարև ձեզ։ Կարելի է ձեզ հետ ծանոթանալ, այսինքն ձեզ խանութի հետ կներեք։ Մենակ Իջևանի արտադրանքն է ձեզ մոտ։ Այո, խանութն է, մեր հայտնի Իջևանի գինու, կոնյակ գինու եւ կոնյակները։ Չա 51 թվից էր, հա՞։ Վաճեմ վաղ կոնյակ արտադրում էին։ Չէ, չէ։ Արտադրում են, Իջևանը չէր կարող արտադրել, հա՞։ Չգիտեմ, արծում է։ Այո, բայց Իջևանը Հակոբի ձազային չի։ Չէ, այն Պրոշյանն է։ Հա։ Ինչ լավ գինիներ է արտադրում Իջևանը։ Ոայ, այնքան հետաքրքիր լավ գինիներ, մենք այսինքն հետաքրքիր է, ոսկե հաց կիսաքաղցր, արենի կիսաքաղցր, մեր հատուկ ընտրովի գինիները, սպիտակ չոր, կարմիր չոր, 2005 թիվ մեր նրան գինի, այստեղ… Այդ իշխական նրից է, հա, նրան գինին։ Բնականաբար։ Հայտնի գոշնու, գոշը, սպիտակ չոր, կարմիր չոր, եւ մեր հայտնի սարգոնները եւս կարմիր եւ սպիտակ, չոր տեսակները, եւ ունենք նոր օրանջը, որը համարվում է սպիտակ չոր գինի յուրահատուկ։ Այո։ Եւ ունենք օրանջ սարգոնի ռոզեն, կանանց համար հատուկ չոր։ Այդ որն է։ Այ այ տեղադրված, պետք է մտնենք։ Սարգոնի ռոզեն։ Սարգոն, ռոզեն։ Իսկ չեք ասի, գները ինչով է պայմանավորված։ Գործարանային գներ են մեզ մտնում։ Չէ, այդ պարզ է, որ սպեկուլյացիա չեք անում։ Ուղղակի նայեք 2200 կա։ Այո, սպիտակ չոր եւ կարմիր կիսա։ Այնտեղ ես նույնիսկ 14000 տեսա։ Այո։ Դե խաղողների տեսակներն է, պատրաստման եղանակներն է։ Տեսակները, հա։ Չէ, բացի։ Վայն զիլա ես, ինչքան է, 7 միլիոն, 780,000, ները 30 տարեկան և 25 տարեկան մելութը, այո, և մեր հայտնի նարեկացի, կան գիտեք նարեկացի լեգենդու մասին, այս գինին պատրաստվել է վերջերս, 2500 շիշ ընդամենը, արենի տեսակից է պատրաստել 4 գինի է, կարմիր 4 կոլեկցիոնի, եւ մեր հատուկ թողարկում 22 տարեկան գինի կոնյակները, որոնք որ համարակալված շիշերով են, այս ամենափոքր քանակությամբ։ Իսկ այդ գինին ինչ արժե։ 85,000։ Ընդամենը 55 թե 85, 80, հա, 85,000։ Բայց դե ընդամենը թողարկվել է 2500 շիշ, ու շատ երկար տարիներ աշխատել են այս գինի վրա, նարեկացի լեգենդն է, գիտեք։ Կարմիր գինի է, չէ, չգիտենք, պատմեք նարեկացի լեգենդը։ Մնանք միացնեմ։ Այո, արածելի է գնում հովիվը, որ խփում ան հայտով չի թողում ոչխարների մորթեն բանանեն։ Հովիվ նա խփում, թե նարեկացին։ Նարեկացին խփում է հայտով, չէ։ Հա։ Ոչխարների չմորթեն եմալ եւ այդ։ Ինչ եք ասում, այդ չեմ լսի, անկեղծ եմ ասում։ Ես ու չեմ լսում։ Այդ հայտով որտեղ որ խփում է, ինքը էս ծառն է աճում։ Ես կգնամ, կկարդամ այդ լեգենդը, չէ։ Հենա դեռ նարեկացին։ Ստեղ ծրագրությունը կա։ Նարեկացու՞։ Մեր գործի ստորագրությունը, որը
հատուկ փոխարկած է իր կողմից։ Հա, չհասկացա, բայց ստորագրությունը ում կողմից։ Գինե գործի։ Հա, ով որ էս գինին մշակել է, հա։ Ով որ այդ գինին մշակել է։ Շատ շնորհակալություն, տեսակ ինչ կարևոր բան իմացանք ձեր մոտ։ Մեր մրգային ուղիները, գիտեք, մենք ստեղ ունենք 6-7 տեսակի մրգերից պատրաստած ուղիներ, հոնը, ծիրանը, այստեղ ունեմ նուր, խաղող, սև սալորդ, թերթ, բոլորը 50 գրադուս։ Տեսակ ասեք հոնի արաղել ունեք, չեմ հավատում։ Ինչ արժի։ 0.5-ը 7000 դրամ։ Դա։ Ստեղ 225-ը 3900 դրամ։ Հոնը։ Այո։ Եվ շնորհակալություն շատ։ Մեկ էլ մի հատ նրան գինին որն էր։ Նրան։ Էստեղ մենք էստեղ ենք Սապորը։ Այո, նայ, մենք նրան Սապորի գեղեցիկ շշերը հատուկ թողարկված։ Այսինքն զարդանախշերով մենք նուր չոր, քաղցր եւ կիսաքաղցր գինի։ Այո։ Էս էս է սուիտ վայնկա, դրայ վայնկա։ Կիսաքաղցր, այստեղ ապակետ ամանով եւ կավե ամանների մեջ։ Շնորհակալություն շատ։ Գնացել ենք։ Չէ, մեր փորձարան գնալու միջայլուր։ Իջևանով։ Այո։ Շատ լավ միտքա, այնտեղ երևի տոմ սենց ախում, հա մտնում ենք։ Կարող եք մտնել, համ տեսել մեր յուրահատուկ գինիներից, կոնյակներից։ Այո։ Ու վայելել այդ մեր տարածքը, այդ բնությունը ու գեղեցկությունը անանբացատրելի տեղա։ Մի վարկյան Ալիսան այնտեղ չէր գնացել, այն այդ մի անգամ մեզ համար մի փոքր էլ նկարել էր։ Չգիտեմ։ Մեր աղջիկը նկարել էր մի անգամ։ Այսինքն դե ինքը գործի առումով այնտեղ լինում է, այ տարբեր ռայոններում։ Ինքեն կարող եք հաճոս մոտ չի մնացել։ Կգտնենք, կգտնենք, պրոբլեմ չի։ Եվ միշտ երբ եք էստեղ։ Մենք էստեղ ենք։ Մենք էստեղ ենք 1950 թվից։ Թվաց թե դուք Հայաստանից եք եկել։ Դա աշտված։ Անգոր վաղը կար, ես ես կնվիրեմ տոմսեր, ուղակի ձեր միջոցով էլի դուք ինչ որ տաքսիով առայժմ մենք չունենք մեքենա։ Մենք հանգիստ չէ, մենք չենք էլ ուզում տաքսի։ Դուք եկեք սենց անենք։ Դուք այսօր երեկոյան կնայեք այս վիդեոն։ Հեսա Երևան Everyday-ա կոչվում։ Իսկ ներքևում սրճարան, հա, ինչ որ, թե։ Ներքահայստանի մասն է։ Բայց մի բան բան էր այնտեղ, ռեստորաններ, չէ՞, այնտեղ այդ տիպի բաներ։ Ես մի անգամ եկա։ Հա, ես եկա։ Հա, ես ինձ։ Բացի չէ։ Հա։ Դե եթե վիդեոն հավանեք, մեզ կոմենտ կգրեք, գրեք եկեք։ Եթե չհավանեք, գրեք չգաք, ստեղ չերևակ էս կողմերը։ Տոմսերը չեմ տա։ Ձեր անունը ինչպես է։ Մենք էլ Արմեն եւ Անահիտ։ Շատ-շատ ուրախ եմ, ես այստեղ ախր աշխատման տարի ու կես, այնպես որ ձեր մն հաճելի մարդի դեր չի անմիջապես։ Հերավ, շնորհակալություն ձեզ, Անջելա ջան։ Դե մի հատ գեղեցիկ ստեսյուն արեք։ Անահիտն ու Անջելան զրուցի են բռնվել։ Շատ լավ աղջիկներ։ Բայց Նարեկացին ես անկեղծ չգիտեի։ Դա գտնեմ կարդամ նրան։ Բա ես ինչ լավ ֆոտո։ Էհե, Անահիտը։ Ես քամի բարձացավ ժողովուրդ։ Ես էլ միկրոֆոնը թողել եմ մեքենայի մեջ։ Ափսոս, լավ եղանակա շատ։ Մեզ մի քիչ քամին կարող է խաղալ։ Ահա, էլի մոտը չի այդ միկրոֆոնները։ Վայ, Անա, այդ ինչ հետաքրքիր բան ասացիր։ Գրպանից դրացա։ Ես միացրու։ Ահա, հեսա փոխեմ։ Հա։ Միկրոֆոն վեցինք Անահիտի շնորհիվ։ Ես հանուզված եմ։ Հիշողության շնորհիվ։ Ար։ Աջան։ Ստամն է, Սիլյա, Գյուրյա, ոնց է հայերը, դե թող մերոնք գրեն։
բացի առաջ էստեղ է, չէ՞ էկրանը դնում, բայց լավ չէ, չէ՞ նայի։ Այդ ճիշտ ես ասում։ Հա, չեն դրել էս տարի։ Այս տարի դե փաստորեն շաունան հրապարակում են դրել։ Շատ լավ, ասենց լիճը։ Գրեխ զանգրված։ Հա, երեսիք։ Համացայն եմ։ Ինչ լավ միտքա, չէ, եղել ժամանակին ստեղ լիճ սարքելը։ Ու, որ նոր բացվեց, իմի երորդ դասարանում ենք սողում, իտ ինչ կոնչ ժողումորդ էր ստեղ։ Հա, սենց մանը ենք ալեք։ Լետ լեցո, ես մայթով է սենց պտի բան որի, մի կեր կսվելով իրար անցնիր։ Իս դու հիչում ես տեղ ինչ էր, ես լջի տեղը։ Տներ Հա, Մոսկովյան էլ էր տենց, այդ լողավազանը գիտես, նեղ փողոցներով գնում էիր, թեքվում էիր, բան մինչև հասնում էիր։ Դե շատ կար էլ, ես թաղամասն եմ սաղ փոք բանը, սեպական տնել էիրնես։ Հանայդ։ Սիսայանի տեղը։ Հա, չէ, տեղ տենց չէր, ոնց որ ես լճի տեղներ ես։ Լճի տեղը խայտարակ։ Բայց ես մեն սիրում եմ կանգնել պատուանից է տպարանին, տկ տկ տկ։ Դու այդ կոմերը ինչ գործ ունեիր, որ սիրում էիր։ Մամայի պապայի է, ինչ գործ ունեիր, անպայմանակ ինու Մոսկվայի մոտ ապրեր։ Ոնց որ Սովետի վաղտում թնված էր, չէ, շապատը մի օր էին լողանում, հիշում ես, Սովետի վաղտում, մենք գնում էինք Հորաքրոջստունը ու տեղով էինք անցնում, ես անպայման կանգնում, հետ էի ընգնում Մերոնսի ծաղակին, գնում էին, գորում էին, Մերոնք շատ Արմեն չի կարի, որ ես նայեմ, Արմեն, աջան, բայց բանը չէ, սոպոտը մի անգամ ես ասում, բավոր այդ կարալինից այդ, ինչը, հատավորները, բաները Ֆրանսիայում, որ տարին, քանի տարին մեկ էին լողանում, Կեղտոտ լագոտներ էին։ Սարսապել եմ, չէ բանը։ Այդ դուխի բան տենց էին հնար է, որ դրան։ Ասկասում ես ես սարխարնված են այդ։ Ապ դու ինձ բրդում ես, ես կաղա ընգնում ես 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 Վեր կատարեմ, հաջրի վրա։ Ես հիմա անընդհատ ուրիշ բան եմ մտածում, անայդ, կարողա դու հիշես։ Մերոնցից մեկն էր կոմենտ գրել, թե ես ինչ-որ մի հատ սայտում եմ կարդացել։ Մի հատ կին էր պատմում, որ իրանք այստեղ ապրում էին հենց ես Կարապի լճի տեղ այդ, որ շենքի տներ կային։ Ու ջրհեղեղն ա ինքը պատմում ոնց եղավ, չես հիշում։ Անայդ, լուրջ բան եմ ասում, կարծեմ ասեց, ես տեր Գապրիելյանով էր շատ ուժեղ հոսում ջուրը, այդ դա եմ հիշում ես։ Այդ կնոջ պատմած ու հիշեցիր։ Այո, գրած էր, այո։ Մեր կոմենտներում էր, թե սայտում ենք նայում։ Չէ, մեր կոմենտներում։ Հետո նոր արդեն մենք սայտը բացեցինք, որ ավելի նոր ինֆորմացիա ունենք ջրհեղեղի օրերի մասին։ Այ Արարատի ուղարկած են, հողումը տենց էլ չնայեցի, գիտես, այդ բետոնի տակ, չէ, այդ գետարի մասին էլի ուր։ Կեսուրվանը նայեցի։ Սենց մնա ջրհեղեղ կլնի։ Չէ, այսօր դրել էր։ Այո, ուղարկել է, երեք կգրել։ Չէ, հղում չէ, ուղակի բան էր գրել, կոմենտ էր գրել։ Շատ լավ, այդ մեջետների մասին։ Հա, մեջետի մասին։ Հա, հղում կար։ Չէ, կարծում եմ։ Լավ կնայեմ նորից։ Ֆոտո այդ ինֆորմացիան արդեն գլխից մեկ։ Հա, շատ լավ։ Մենք էլ շատ մի ինֆորմացիան մի կողմ դրած, առավոտը պատմվածքներ ենք լսում։ Առավոտն էլ պատահում է երիկունն էլ։ Բայց կան հատուկ մարդիկ, որոնց
գլուխը անսահման ինֆորմացիա է պարունակ։ Հա, չէ, կան, իսկապես կան շատ լավ հիշողություններ։ Օրինակ մեր Իգոր Չիլինգարյանը շատ լավ հիշողություն ունի։ Մեր գործի տեղը Գասպարն էր։ Անից ֆանտաստիկ բաներ էր հիշում, ան այդ։ Բայց դա նախ ծանրություն է, չէ՞ սուրկի։ Ուղերի վրա շատ։ Չէ, դա հիմա ասենք կա, չէ՞, ասենք շտանգիստ, որ 200 կիլո կարում է բարձրացնի, ուրիշ ոչ մեկը չի կարում։ Ընդ որում, հա, այդ հուսակությունը կար, չէ՞, երբայրս էլ էր ասում դուել, որ ուղեղի մենակ 3% նա օգտագործվում։ Ինչ որ տես մի բան կա։ Հնարավորությունների 3-ն է, 5-ն է, չգիտեմ։ Սլապումբայա։ Ես չէր առաջ, ես կարմիրը։ Անընդհատ այդ եմ նկարում, շատ սիրում եմ։ Դնաս ինչը, հուսա, արդյունակեն կողմից մոտիկ։ Հլը մի հատ ես մեկը մոտիկ ենք, պարզենք։ Պարզեցինք, որ բան չպարզեցինք։ Այստեղ են գեղեցկացրել։ Ինչն են գեղեցկացրել։ Այս բաները։ Այս կարոպքը, հա՞։ Սարկները, այո։ Քարակուսի թե պրեմոնգոլին սա։ Ուղահայաց։ Ուղանկյուն։ Ուղանկյուն։ Դա մեքենաները վզվզում են, ես զզվում եմ արդյունը դե գնալ։ Չեմ ուզում, այ թող կոպիտը չի, բայց իսկականից է դա ինձ։ Սենց քեզ սարկեցին կոպիտ մարդ աստորեն անայդ։ Դենց կսարկեցին կոպիտ ինվալիդ, ոչ թե։ Ուզում ենց կոպտացա։ Սա էլ է տերևները, են դեղինն էլ էր տերևները։ Ինչ գեղեցիկ է։ Սա նոր տարվա ինչ-որ բանը։ Բուսա, որը նոր տարվա օրերին ծաղի կա տալիս։ Ծաղի ջանոքնի, ճիշտ եմ ասում։ Տերևները սա տեսել եմ, այնտեղ։ Ծանոթ են, ես տատիկի տանն եմ տեսել, այս կողքի բանից հիշեցի։ Կողքը նայեք, սենց նուրբ դեղին։ Հա, սիրուն է։ Հետո գիտես ես։ Մեջտեղը ինչ ա սպիտակ։ Ես խոտից ա։ Հա, ես մեկից ա։ Մեկ-մեկ ընդեղ են մտել։ Հենց այդ արծաթագույնն ա շատ գեղեցկացնում, չէ՞։ Հա, բայց դա քիրա, չէ՞, տեղը արել դուրս ա եկել այն կողմից։ Ինչ սպիտակ է։ Հա, դե մոտիկից որ նայում ես, լիքն են։ Ընտիրը։ Այս հետաքրքիր է, չէ՞, ասենք ըստ ստերևիտին մի մասը փողոցի թե այգու գալիս են ինչ-որ մի մասնագետի, չէ՞, որը բան անում էլի, որոշումա, եթե տերը գծումա, երթա բանա հասկանումա դիզայնից եւ այլն, տաշակումի, այո։ Բայց շատերը դեստեղ տերը որն է, ավելնոտ փող տանել թաղապետարանն է տերը, ինչու՞ է լեջի, չէ, որ տվել ես, ասում ա, ասում ես կաֆեին ա, չէ, հատկացրել երևի կաֆեն էլ ես խումբաները արել ա։ Դու կարծում ես սրանք սրճարանն ա արա։ Ինձ թվում է, այո։ Չէ, սխալվում եմ կամ ճիշտ եմ ասում։ Ինձ թվում ա, ոչ, մեր մի ժամը կարող է անցել անետ։ Հիմա էր բան է, մոյկայի մի ժամը համար անում ես տանում։ Հա, էլ է։ Լավագոնի հետո պայմեցին մի քանի հատ ծաղիկ տնջեցին ստեղ։ Ասինքն։ Բասկսվից չկա արջի սավորնոտ վացից։ Հա, բայ այն բանը չկա անետ։ Ինչը։ Ծաղիկ էր, զարյատկայի տեղեր եսին։ Հա, վերացրեցին։ Նվերը հետ ուզեցին։ Հա, շլավ են, արդենային։ Մրոցները բան չլավ են։ Ապսոս չէ հասցրեցի։ Շատ ապսոս։ Thank you.
օպերայի վրա այսքան անտենա է անել։ Մենք հիմա ոչինչ չենք ձեռնարկի, անիմաստ է։ Ինչի վերաբերյալ։ Այս մեքենաների։ Հա, այս բակը։ Բայց երբ որ վերանորոգեն դրա պարապը ու նորից դրան գոյանան, այդ բակ ձեռքից չեն վերցնում։ Ոնց, վիդեո ունենք, խաղապետա։ Ասել է։ Մինչև վերջ պայքարելու։ Այո, խոստացել է։ Տերը կլինի իրա հոսքի։ Համադասարանցիների դեպ որ դուրս գաս մանգակ։ Այո, բայց ես չեմ ասում։ Կբամբասես։ Ի վերաբերյալ մարդու կա նայեն ինքը իրանց ութանում է սիրը բռնում։ Չէ, դուրս խալես։ Ես այդտեղ համաձայն չեմ քեզ հետ։ Ես հասկացել եմ ինչ ես ասում։ Սպորտային ֆիգուրա, ինչու յուկա է կարճ բնել։ Այդ սազելը միջալուց լրիվ ուրիշ կատեգորիա է, իսկ այդ քո ասածը երբեք չի ներանա այդ երևույթը։ Այդ որ մարդը հակվում է, դեռ ու կռնի անպայման։ Հիմա ես քեզ ասեմ ինչի, ես մի հատ հասարակման կատարվեց, շատ լավ հասկացա։ Ուրեմն մի հատ ֆիլմ կար, դու ես ճանաչում, այդ կարևոր չի։ Հիմա մի քիչ կոպիտ բաներ կասեմ, դե մեկը այդ կնոջ ոչ անունը, ոչ մեկը չգիտի ով է։ Ինքը շատ կրիսի նման էր էլի դեմքը։ Դե հիմա այդ մարդը մեղավոր չէ, բայց տենց էր։ Ու մի անգամ ես իրան տեսա, անենց ճիշտ հագնվել էր այդ կրիսությանը սազող շոր էր էլի։ Շատ ճիշտ, այսինքն շատ լավ նկարիչ պետք էր, որը ասենք Կրիսի մասին եթե մուլտ նկարեր, այդ Կրիսին տենց շորեր կհակցներ էլի։ Իսկ ինքը զգալով այդ հակել էր էլի։ Հիմա ճաշակի բանի տեսակետից շատ վատ էր, շատ գեշ էր, ամեն ինչը շեշտում էր։ Բայց իր ինչ բնության հետ տենց օբլիկ հա, հա։ Շատ Բայց ես այդպես գամի չեմ գալու։ Դրանից դասի որ ես Այս պատմածիս մեջ է դերևի ամենա ոչ կարևորն էր, բայց անջատ եմ ասեմ, թե չէ մեղք ես։ Ես ինչ եմ բացը։ Ես մեր վիզա են տալու։ Կոֆիքս։ Եստեղ հապուխում այստեղ ռեստորանը։ Այո, հա, այստեղ մի անգամ մտանք, նկարեցինք։ Կարմիր ամբողջը, իսկաները կախած։ Բայց ես լավ մեծ այս կոֆիքսը։ Բայց դե ինչ, հիմա մտնում ես ներսը, նկարում ես, մյուսերը գալիս են, չկա։ Չի դեմոգական։ Ես սիսային փողոտան բոլորը մերոն գիտեն արդեն։ Կարան իրանք են մտնեն ցանոթան։ Այդ իմ ասածով իմիջալից որ մարդկանց վրա նայես, կզգաս ամեն մեկ ինչքան ճիշտ է հագնվել իր համապատասխան ոճի մեջ, չէ՞։ Ես դեմ եմ այդ համընդհանուր բաներով քննարկել։ Ահա լավ։ Ճաշակ, անճաշակ։ Դեմ ես, բայց կոնկրետ այդ աղջիկս։ Այդպես, ի աղջիկ։ Հայրբաց, մայրսերով։ Նեղ ունքերով։ Ողջույն։ Ողջույն։ Մենք Ամերիկայից ես հետևում ենք։ Դու քանի օքով եք հետևում։ Ես, մամաս, պապաս, ամենալայն մենք։ Շատ հաճելի է։ Մամաս, եկել ենք ամեն օր, ասում եմ, հետաքրքիր է, դիկին անարհիտն ու արում դածայինք հանդիպեք, թե ոչ։ Հիմա մամային կասենք, որ դուք հանդիպեցիք։ Հաճելի է, որ սենց ուրախ եք Երևանում։ Անջատեմ նկարենք, նկարվենք։ Աղջիկները Երևանից են, չէ՞։ Իսկ Ամերիկա որ քաղաքում եք։ Գլենդելում եք։ Գլենդելում եք։ Ինչքան ընդեղ եք ծնվել, թե՞ ես ընդեղ եմ ծնվել։ Ընդեղ եք ծնվել։ Ստեղից եմ
Ո՞նց է ձեզ Երևանը։ Շատ լավ, շատ հաճելի է։ Չկա ինչ-որ խորտություն, անծանոթություն։ Ընդհանրապես, ամեն տարի գալիս ենք։ Ամեն տարի գալիս եք, հա։ Բնակվելու թե վարձում ենք, որ գալիս ենք։ Այո։ Երկար եք քան, երկարատև եք մնա։ 1 ամիս։ Ամեն տարի 1 ամսով գալիս եմ։ Դե մամային կամ դուք այսօր մի հատ կոմենտ կգրեք, որ իմանանք դուք ինչ։ Անպայման կգրենք։ Չէ, ես անջատ եմ նկարել։ Կարինե է անունը, կարող ես դգրում ա միշտ։ Ձեր անունն է Կարինե։ Մամայան։ Ահա։ Իսահուլյան։ Իսահուլյան։ Եկեք շուտ նկարվենք, հեսա այս տղաները նես են միացնելու կխլանանք։ Դա ուզում եք նկարի էլի մամային նկարվեցի, հա։ Երիտասարդ մայրիկ ունեք։ Իս ինչ ամբոխ է։ Չէ՞։ Այդ շատ։ Ահա։ Ինչն ասես։ Դե արդեն քրիսների բանն է, շրջանն է։ Դրանից էլ շատ ածել։ Էդո արտակարգ լավ Երևանը էլի։ Էս շոկերը էլ։ Ձեր չկա հոյակա փողանակը։ Կարո՞ղ է այս շոկերին այսքան մարդ ներստեր։ Հատել երկինքը տենակ ոնց է իրան զգում։ Ես այն մասը մութ է Տերյանի վրա։ Հա։ Դրանից ինչ-որ տպավորությունը ավելի հայ ինչ-որ շատի տպավորությունը ոնց որ տալի։ Դե կարծում եմ բարձանանք, առա այդ միջև ասենք են ամի ժամը կրեք։ Հա։ Ես էլ ցտար եմ։ Չէ։ Ես պրախոտ է, ես վերջերը սանընթատ բան է։ Ահ, մագրանում, հա։ Ասում ես փորձենք։ Եսի մե այն անկյունից Երևան։ Դե լավ, արի տենց անենք։ Վայ, վայ, երեխեն։ Համար վտանգավորա։ Բայց գլխարկով է փանդակված։ Չան հանգստանա։ Այո։ Իշեց եմ ոնց էր դավին բարի։ Նուր է երես հետ է բերում։ Հետագիրա հիմա էլ է տենց քաղաքը։ Մուրմուր էր ես ինձ։ Դե գիտես, բան էր, ծմեր էր, այդ կացելիներ ոնց որ միացնում էին։ Հիմա մուր էր ես ինձ, հոշին էր ես ինձ, երջերեխեքը։ Դուրս են գալու շնչելու, հետո պետք է անպայման լողացնեն ոսանքից հետո։ Հոշին ասեցին, գիտես ինչ իշեցին։ Ես մեկենաս, որ գարաժում եկա կանգնացնեմ, են կողքի արեսնավոր է, են տղան։ Ինչ-որ մեկենայի վրա բենզինով լակա էր մաքրում, իմ մոտ էլ լակա նկատեց, ասեց մաքրեմ միա ձյաձը Արմեն, ասի մաքրի։ Հետո կապոտի վրա բան տեսավ, այդ ցեխ էր կպել էլի։ Ասմա, ես էլ բան ես, հետոն ասմա, ես ոնց է կաթացել ավերեն, ինչ է եղել ասմա։ Ասի է չի լնում ակրել, Մոյկայի տվեցի չեր կարած հետ տղան։ Ես վերջ էր ես։ Դե երեի մի 15 օր առաջ։ Սա բենզինով փորձեց, ասպասելի անցավ։ Բայց ասում ես ոնց է այսպես կաթացել, մի տեղ էլ քթավ։ Ասում եմ լսի, այնքան շինարարությունա գնում ես, ծատերը երևի արդեն բետոն են ծրտում։ Լավ, ուրախացանք։ Այո։ Դե շատ սիրուն են, բայց գնդաձև այստեղ կտա, իրա շունչ է այս կանտեղ։
Անայցան, դե սալը փոքրը, համպերը էլի է։ Չիչյա։ Դե, ինչ կան համպերը, ինչ կան, որ համպերը, կարով նա չապրեմ, ինչ կան։ Այն ծայրը, են կողմնա Սիրավարնյան, սա չէ երևի, սա ուղիշա։ Հա, իմի ջելոս վաղնը չեն էլին ասեց Սիրավարնյան, բայց շահարնան հրապարակի ուրախ։ Գարդեն, սա էլի փոխվեց, հա։ Դրագոն չի փոխվեց։ Հա, դրագոնը կա, հա, դրագոն գարդեն, չի փոխվել։ Այստեղից այդքան վախենալը չի է շենք է, ազնարի հրապարակն է լրիվ չացրը։ Չէ, անայիտ, ընդեղ չի կարա պրախոտել, նիհնա տենում եմ։ Իսկ ընդհարապես արդեն շատ չես նկարել։ Շենքը ուրել է։ Ինձ թվում է շատ է, գիտես։ Հրաժեշտ Ժորժան, լավ մնաք։ Սակա խում ես եկնում։ Հա, սկսեց շամ, ինչ որ։ Լավ մնացեք, ստեսցյուն ձեզ։ Միշտ առողջ։ Ստեսցյուն, Դավիթեն նորին զողեց, ասեց, ամբողջ աշխարհն է, ոչ թե բոլոր աշխարհը։ Բոլորս ասեմ։ Դե վերջ, ողջ առողջ։